Ես ասեմ հետևյալը, այս պահի դրությամբ մենք պետք է լինենք շատ զգուշ, ինչ առումով հանկարծ չանենք այնպիսի քայլեր, որ կարող է մեզ վնասել։ Մենք պետք է տվյալներ հավաքենք, մենք պետք է 100%-ով իմանանք փաստերի հիման վրա, ինչ երկիր, ինչ ձև է պահել։ Գիտեք, միայն դրանից հետո պետք է այդ հարցերը կարգավորվեն, պետք է այդ հարցերի մասին խոսեն։ Մենք Վրաստանը, Վրաց ժողովուրդը համարում ենք բարեկամ երկիր մեզ, ունենք ընդհանուր ճակատագիր։ Գիտեք, եթե չլինի հայոց պետականությունը, Վրաստանի պետականության գոյությունը օրերի հարց է, ամիսների հարց է։ Եվ եթե ինչ-որ մեկը Վրաստանում մտածում է, որ կարող են իրենք առանց հայոց պետականության, առանց նույն Արցախի, թեպետ չեն ճանաչում, տարբեր պատճառներով, հասկանալի նաև, կարող է լինի երաշխավորված, սխալվում են, որովհետև Վրաստանը նույնպես դառնալու է թիրախ ահաբեկչության և պանթյուրքիզմի։ Հետևաբար Վրաց ժողովուրդը, ես ավելի քան համոզված եմ, այս ամենը շատ լավ է պատկերացնում, և վաղը իրենք նույնպես թիրախավորվելու են։ Եվ այս անգամ չի բացառվում, որ եթե մեր պարագայում կրկնում են, մենք պայքարում ենք քաղաքակիրթ աշխարհի համար, պայքարում ենք նաև Վրաստանի համար, որ վաղը իրենք չդառնան թիրախ։ Իսկ իրենք եթե թիրախավորվեն, ես կրկնում եմ, չեմ ուզում իհարկե այսպես շատ ավելի ծավալվեմ, բայց դա լինելու է Վրաց պետականության վերջ, եթե մենք այստեղ չկարողանանք, ուրեմն մեր առաքելությունը կատարենք այնպես, ինչպես որ պետք է։ Սրա մասին մենք պետք է խոսենք, որովհետև Վրաց ժողովրդին մենք ընդունում ենք բարեկամ ժողովուրդ, մենք չենք կարող այդ հարցերը հետագայում չքննարկենք։ Այս պահի դրությամբ բերեք սպասենք, բոլոր տվյալները, փաստերը հավաքագրենք, այնուհետև բնական է արդեն, երբ որ ամեն ինչ ավարտվի, այդ հարցերի մասին մենք պարտավոր ենք պարզապես խոսել, որպեսզի հետագայում որևէ խնդիր երկու բարեկամ եղբայրական ժողովրդերի միջև չլինի։